Հաճախ սիրում եմ, երբ մարդկայնորեն սիրտս կերում են։ Հաճախ լռում եմ, երբ ճիշտ ասածս դիտմամբ ծռում են։ Նաև խղճում եմ, եթե զղջում են։ Հիասթափվում եմ, եթե խաբվում եմ։ Նաև ատում եմ, եթե ստում են։ Բայց ամենից խոր ես հավատում եմ։ Ոչ միայն գիտեմ, ես հավատում եմ երկնի բացխուփիկ քողարկությանը, օվկիանոսների հավերժ կրկնվող խաղարկությանը, հավք ու թռչունի անբեկանելի ձվարկությանը։ Ոչ միայն գիտեմ, ես հավատում եմ, որ անհնար է արևը բանտել, երկնակամարի զարդերը քանդել, խմորի նման հունցել ու գնդել, կապույտը ծովի, ատելի լուսնին բռնել վռնդել երկնքից ծավի։ Ինչո՞ւ թաքցնեմ։ Ես ճանաչում եմ ու գիտեմ մարդուն։ Ինչ ասես չկա նրա փակ սրտում։ Գիտի կործանել, բայց և գործ անել, մատնություն գրած նույն իր ձեռքերով, աշխարհը լցնել շռայլ բերքերով, նույն այդ ձեռքերով, և ճրագ մարել, և խարույկ վառել, նույն այդ ձեռքերով, և դանակ խրել, և վեպեր գրել։ Նա գիտի զարկել ու զրկել գիտի, բայց գիտի գրկել ու փրկել գիտի։ Նա գիտի կեղծել ու սրբապղծել, առավել ևս գիտի ստեղծել։ Ես նրան հաճախ դատափետում եմ, երբեմն նրան նույնիսկ ատում եմ, բայց ամենից շատ խոր հավատում եմ։ Ես հավատում եմ նրա բնության ոչ թերությանը, ստորությանը ու չարությանը, այլ խորությանը ու բարությանը, ոչ ծերությանը, այլ նորությանը, զավակի տեսքով անվերջ կրկնվող այդ հարությանը։ Ես հավատում եմ կենդանի մարդուն, առավել՝ նրա ծնվելիք որդուն։ Ես հավատում եմ նրա անուրջին։ Նա որտեղ որ է մարսել կթռչի։ Նոր է սկսում տիեզերական ճամփորդությունը և Վեներայի լանջին կկառչի։ Ես գիտեմ նրա տղամարդկային շանորդությունը։ Ես հավատում եմ նրա ծով խելքին և նույնիսկ նրա հոտառությանը, ամեն ինչ տեսնող աչքերի ցոլքին և նույնիսկ նրանց մթարությանը։ Ես հավատում եմ նրա մատների հար անհատնելի ճարտարությանը, նրա ոտների արդարությանը, մինչև իսկ եթե ճամփից էլ հանեն, էլի ճար կանեն, տեղ կհասցնեն։ Ես հավատում եմ հավատին մարդու, իմ այս հավատին։ Այլ բանաստեղծությունների համար այցելեք unworld.life կամ բաժանորդագրվեք YouTube-ում, UN World Life Armenian։